Եթերում լուրերի թողարկումն է, ես Մակարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, Կապանի բժշկական կենտրոնը քայլում է ժամանակին համընթաց աշխատակիցների շարքերը համադրելով երիտասարդ կադրերով։ Տնօրինության նպատակն է այս կերպ շահել քաղաքացիների վստահությունը։ Պաշտոնավարման 8 ամիսների ընթացքում տնօրեն Կարեն Մելքոնյանը հասցրել է ներսից ու դրսից ուսումնասիրել բուժծառայության ոլորտը, հաշվի առել նաև քաղաքացիների կարծիքը։ Արդյունքը հերթական կադրային փոփոխություններն են։ Գիտեք, հանրությունը ճանաչում է Ատաջանյան Սարիկին և Արությունյան Նորիկին, իրանց տեղը զիջեցին իրանք ավելի երիտասարդ, ոչ պակաս հմուտ, կարելի ասել մասնագետներին, դա Հայրապետյան Արտակն է և Ասատիրյան Ասատուրը։ Ավելի շատ պետք է շահեն հիվանդները, ժողովուրդը։ Եթե վստահել ատնօրենը մեզ կատարել այդ պարտականությունները, ամբողջ ուժով, ամբողջ եռանդով, իհարկե կատարելու ենք դա։ Կապանի բժշկական կենտրոնում այս ընթացքում կատարված ցանկացած փոփոխություն բուժծառայության որակի բարձրացմանն է ուղղված, շեշտում է տնօրենը։ Բաժամունքների պատասխանատուների գործառույթները դրվել են այն մարդկանց վրա, ովքեր ապացուցել են, որ կարող են զարգացնել առողջապահության ոլորտը։ Կապանի բժշկական կենտրոնը բավականին մեծ բժշկական կենտրոն է և չունենալով էնդոսկոպիկ վիրաբուժություն մենք ոչ մի ձև զարգացում չենք ունենալու։ Այսօր միտումը ողջ աշխարհում էնդոսկոպիան է։ Բժշկական կենտրոնում մտադիր են աննախադեպ վիրահատությունները դարձնել հասանելի։ Մեր նպատակն է զարգացնել նաև օրթոպեդիան։ Այսինքն, որ մեր կենտրոնում կատարվեն էնդոպրոտեզավորումներ կոնկասդրային հոդերի, ծնկահոդերի և արտրոսկոպիկ վիրահատություններ։ Վերապատրաստումը լապարոսկոպիկ վիրահատությունների ուղղությամբ էր, հիմա լայնորեն տարածված վիրահատություններ են, ցավոք մինչև հիմա Կապանում չէր արվում, բայց արդեն դեկտեմբերից մինչև հիմա բավականին շատ վիրահատություններ է կատարվել լապարոսկոպիկ, մոտ 15 լեղապարկ է հեռացվել, ապենդեկտոմիա է կատարվել լապարոսկոպիկ եղանակով, արդյունքները շատ լավ են։ Չհասնել մայրաքաղաք, վստահել տեղացի մասնագետներին ու ապաքինված տուն գնալ, սրան են փորձում հասնել։ Գորիսում Քարանձավում ապրող Վարդանյանների ընտանիքին հաջողվել է լուծել բնակության վայրի սեփականության իրավունքի հարցը, թե ինչպես պարզել են մեր գործընկերները։ Բարև ձեզ, այսօր մենք գտնվում ենք Վարդանյանից Քարանձավային տանը և նրանց տանտիկինը Թամարա մեզ կպատմի իր առօրյայից։ Ես տնային տնտեսուհի եմ, ճեցնում ենք բանջարաբոստանային կուլտուրաներ։ Իսկ դուք? Այն մամային տրացրին, ինձ մի թե։ Իսկ սրանք հանդվում են ծնհալի ջրերից, հեղեղներից ուզում էր փլվեր, մենք ամրացրել ենք, ժարեր է եղել, փորփրել ենք գործիքներով և ջրի ծորակը բերել ենք տեղադրել այստեղ, որպեսի քամուց և անձրևներից պաշտպանվենք։ Շատ հաճախ մարդիկ մեզ հարց են տալիս, ասում են չեք վախենում մեր ձերքերով ամրացրել, պնտացրել, դրա համար վստահ եմ։ Հարուտ արես է ապրում, բայց մետ քնիչ չեմ կարում փոխել, մետ զուգարան չեմ կարում սարքել, մետ բաղնիք չեմ կարում սարքել, ենքա որ հասցնում եմ երեխին։ Բոնժուր, բարև ձեզ, կոմանդ ապելտու, ինչ է ձեր անունը, իմ անունը Էլեն է։ Ես ասեն շիր, սարա է եղել, քանդել եք, հերես է քանդել, ես եմ քանդել։ Պատը պատին դրել են սարքից, ապեր դեմը թազա սարքես, որ արդեն կարգին ապրես։ Թող մի կուխնի, մի բաղնիկ լինի, վսյո։ Պիտի սեպական շնորով, ասում են կանայք, տենց եմ ունում, ատ էրիք, ունաս ինչ ասս։ Վարդանյաների դիմումը ստանալուց հետո հաշվի առնելով իրենց սոցիալական ծանր վիճակը, քաղաքացուն կտրվի անվճար իրենց իսկ կողմից կառուցված բնակելի տունը և կհատկացվի հողատարած 400 քառակուսի մետր մետրի չափով։ Համար իրեն հայրենիք նա կարևոր առաջնորդ է։ Մեր չեք ուզում սրից հեռանալ, քորոս գերեզման ստեղ։ Ես ուր եթամ։ Անցնենք միջազգային լրահոսին։ Անգելա Մերկելի պահպանողական դաշինքն ու Գերմանիայի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը երկարատև բանակցություններից հետո համաձայնության են եկել կոալիցիոն պայմանագրի շուրջ։ Այն այսուհետև լինելու է Գերմանիայի նոր կառավարության աշխատանքի հիմքը։ Միաժամանակ կուսակցությունները պայմանավորվել են նաև նախարարական պորտֆելները բաժանելու շուրջ։ Սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը կպահպանի արտաքին գործերի նախարարության և ֆինանսների նախարարության ղեկավարությունը։ Միջազգային լրահոսից առանձնացվածը մեկ տեսաշարով։
Բաքվում կայացել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և ԵՀԿ Միսկի խմբի համանախագահների հանդիպումը։ Օրենքի գերակայության ինդեքսում Թուրքիան աշխարհի վատագույն երկրների շարքում է։ Բաշար Ալ-Ասադի իշխանությունը բողոքում է Իսրայելի ավիահարվածների դեմ։ Ռուսաստանի հյուսիսային Կովկասի տարածաշրջանում իսլամական պետության նահապետական խմբավորումների հետ կապ ունեցող զինյալները դատապարտվել են 5-ից մինչև 19 տարվա ազատազրկման։ Միացյալ Նահանգները Աֆղանստանում ռազմական գործողությունների համար 45 միլիարդ դոլար կծախսի։ Հյուսիսային Կորեայի պատվիրակությունները ժամանել են Հարավային Կորեա Օլիմպիական խաղերին։ Փետրվարի 19-ից մարտի 2-ը Մոսկվայում կայանալու է Aeroflot Open շախմատային խոշոր փառատոնը։ Մրցաշարին մասնակցելու են նաև Հայաստանի ազգային հավաքականի անդամներ։ Սպորտային լուրերը մեկ տեսաշարով։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության գավաթը Երևանում է։ 2017 թվականին հայ մարզիկները միջազգային մրցումներում նվաճել են 201 մեդալ։ Փարիզում ձյունը խափանել է երթևեկը, որոշ ավտոբուսներ չեն աշխատում, մետրոն էլ աշխատում է անկանոն։ Իդեպ արդեն 2 օր է փակ է նաև քաղաքի մշակութային այցեքարտը։ Էյֆելյան աշտարակն այցելուների համար փակ է եղանակի պատճառով։ Իսկ Հայաստանում վաղը եղանակը կլինի առանց տեղումների, փետրվարի 9-ից 11-ը շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ, օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Հոտերևութաբանների կանխատեսումներին ծանոթացեք թողարկումից անմիջապես հետո։ Իսկ այդ շամի համար այսքանն էինք նախատեսել, հետևեք լուրերի հիմնական թողարկմանը վաղը 20:30-ին։ Հաջողություն։